Բաքուն կարող է արդյոք Հայաստանից ռազմատուգանք պահանջել։ Ադրբեջանական աղբյուրները վերջերս նույնիսկ թիվ շրջանառեցին 50 միլիարդ դոլար։ Պահանջել գուցե կարողանան ստանալ հազիվ, թե կարծում է Արաղ Ազարյանը։ Իրավական գործընթացով այդ հնարավորությունները չափազանց քիչ են։ Մանավանդ եվրոպական դատանը, որը կիրառում է այսպես կոչված equity, որտեղ հաշվի առնում կողմերի հնարավորությունները, այստեղ կարելի ուղղակի բացառել այդ խոշոր թվերը։ Ըստ Ղազարյանի, ֆինանսական կոնտրիբյուցիայի մասին հնարավոր է խոսել միայն, երբ կա խաղաղության պայմանագիր, ոչ թե Մերաժիմյան ունեցած պատերազմի դադարեցման փաստաթուղթը։ Այս դեպքում Բաքվի կողմից ստատուս քվոյի ձգձգումը կլինի Երևանի օգտին, ասում է։ Իրավաբանորեն, եթե առաջ մենք էինք խոսելի, հիմա իրավաբանորեն մենք բավական առավելություն ենք ստանում։ Միջազգային ատյաններին ներկայացնելու նպատակով հայկական կողմն էլ պետք է հաշվառի պատերազմից իր կորուստները՝ բիզնեսներ, տներ եւ այլ բույր։ Դանդաղելը սխալ կլինի, համոզված են Միեդում կառավարության ներկայացուցիչը։ Հակակայլը հենց այն է, որ Հայաստանը ինքը պետք է նախ եւ առաջ մտածի իր վնասների մասին։ Հրատապն այժմ ադրբեջանցիների մոտ հայտնված հայ գերիների խնդիրն է։ Հարցը կառավարությունը խմբային վարույթներով Միեդը հասցնում, փորձելով միջազգային դատարանի կիրառած միջանկյալ միջոցով գոնե տեղեկություն ստանալ առողջական ինչ վիճակում, ինչ պայմաններում են թշնամու մոտ գտնվող զինվորական ու քաղաքացիական մեր անձինք։ Այս պայտրությամբ մենք ժամկետում ենք մինչև ամսի 4-ը, այսինքն վաղը, որ Ադրբեջանը պետք է ներկայացնի կոնկրետ անձանց վերաբերյալ մանրամասն փաստարկված տեղեկատվություն։ Եվ մի քանի օր առաջ նաև ներկայացրել ենք մի քիչ ավելի մեծ խմբի վերաբերյալ ալի ռազմագերիների, ընդհատրել ռազմագերիների վերաբերյալ պահանջ, այս պայմանամասները դեռ չեն բացի։ Երկրի հետագա քայլերի համար անհրաժեշտ է նաև աշխարհին ներկայացնել Ադրբեջանի իրական դեմքը։ Ֆոսֆորական անթույլատրելի զենք ու կասետային ռումբ կիրառող գերիներին նվաստացնող երկիրն ագրեսոր է, որը անարդար պատերազմ է վարել։ Այս փաստարկ ապագայում մեզ շատ է պետք գալու, որպեսզի մենք առաջտանենք մեր վեճերը տարբեր դատարաններում։ Ընդհանուր միջև նույնիսկ Հադրութի Ղարաբաղի տարածքի դեօկուպացիայի հարցը, որը կարծում եմ սկսած մոտ ապագայից արդեն կբարձրացվի, խոսքը չի վերաբերվում մյուս 7 տարածքներին, այլ կոնկրետ այն տարածքները, որոնք Ղարաբաղը հայտարարել է որպես անկախ, հանրային իրավունքի ուժով անկախ տարածք 91 թվականի անկախության հանրակրթվել, որի օրինականություն դեռ ոչ մի երկիր միջազգային իրավունքի սուբյեկտ կասկածի տակ չի դրել։ Փաստաբաններին հիմնավոր ապացույցներով ապահովելու նպատակով Արցախի ու Հայաստանի օմբուդսմեններին զուգահեռ այժմ տվյալներ հավաքելու գործով են զբաղված ինչպես տեղական, այնպես էլ հեղինակավոր միջազգային կառույցները։ Ակնկալում են նաև Amnesty International-ի կողմից ուրեմն նմանատիպ զեկույց։ Դեռևս սպասողական վիճակ է Հայաստանի արտգործնախարարության նոյեմբերի 13-ի հաղորդագրության առումով, եթե Բաքուն չարձագանքի հայերի նկատմամբ խտրական վերաբերմունք քարոզելու, մշակութային մեր ժառանգությունը ոչնչացնելու մեղադրանքներին, վեճը մեր երկիրը կփորձի լուծել այլ հարթակում։ Նախատեսում է, որ եթե բանակցությունների կամ կոնվենցիայով նախատեսված մեխանիզմի միջոցով կողմերի միջև վեճը չի լուծվում, ապա կողմերը իրանք ունեն դիմելու կամ վեճը փոխանցելու ՄԱԿ-ի միջազգային դատարանին։ Հերմինե Բաղդասարյան, դուրեր։